ক্রিয়াকাণ্ড দাদা ভাইসান আরবিশন ক্রিয়াকাণ্ড দাদা ভাইসান গোলিসের কিসান গেটির উপর আছে ওই হামাজান কে তাকুনছান মারমিনে কেনি কে দাদা ফাজ পাতাউল ইনস ইয়ারাসুসান সাবমানেরু ক্রিয়াকাণ্ড গো সারোসে হামসাগুলছান পাতানিশনি ভাইতামেরু ইয়ারখান চুকতে ওরেকো নাপাতেসাত গোলো মিচো সারুনের জেনাকে হামসাগুলছু দাদা হামজানস ই হামসাগুলছান ইশেস নাই দ্রাকাতারমান হামগামাতের বাসাইতেরু হাম আবিসানের দামিকি জোর আন্তামনের ইতিয়ামকি নেকাতান বতাঙ্গা Kahin patlakanlısına anarafkeliyorlar, hamdisatçılar ve Ruslarının daşınlısı. Yevhayasani harabeciğim pozitif patlakanlısına mecburen bir ufakam zatani nakadepayın boruşunda. Ays patlakanlısına ankusatlıyor verabilmeyen patladı jamketayın sinzarayabilir ki amkin nekatman vatan nacionalitoren kahelon kovbas. Orizrakan birçok salonlar yevarçarıcı apahovedu beyçam patlakanlısına besin bulmen kadar mecburen bir ufakam zatani nakadepayın boruşunda. Այդպիսի կանոնների կիրառման ու վարչարարության իրականացման նպատակով անհրաժեշտ է գործի միջոցներ ձեռնարկել զինակոչիկներին զինվորական ծառայության այնպիսի բարդություններից, բարձրողումներից, սխալներից և վտանգներից զսպայելու համար, ինչպիսի կարող են վտանգել նրանց և այլ անձանց կյանքը, նույնպես կայակոչվում են երեխական դատարանի որոշումը։ Երկրորդը, Ռուսաստանի Դաշնությունը մինչ Պերմյակովին Հայաստանի Հանրապետության Գյումրի քաղաքում տեղակայված Ռուսաստանի Դաշնության ռազմավազային ծառայության նվագել հաջատեր ակել, որ Պերմյակովը անբարեխղճորեն է կատարել իր պարտականությունները և ունի հոգեկան առողջության հետ կապված որոշ հանգամանքներ։ Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության կողմից խախտվել է Անդրանիկ Պողոսյանին և նրա ընտանիքի անդամների Արայիկ Սակոբյանի ներուժ և նրա ընտանիքի անդամների կյանքի նկատմամբ վտանգի կախման պարտականությունը Քանի որ Ռուսաստանի Դաշնության զինված ուժեր Պերմյակովին զորակոչիլ պահից ի վեր Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչները տեղեկացված են եղել նրա ունեցած հիվանդությունների և դրանց բնույթի մասին և դրա վերաբերյալ հայտնել են իրենց բացատրություններում։ Իսկ Հայաստանի Հանրապետության կողմից Ռուսաստանի Դաշնության ռազմաբազայի նկատմամբ վերահսկողության բացակայությունը ի սկզբանե հանգեցրել է Հայաստանի Հանրապետությունում կյանքի նկատմամբ վտանգի կախման մեխանիզմի բացակայության։ Մասնավորապես Պերմյակով տարապել է մեջբերում են անձի անցողի խանգարող հիվանդությամբ անկայուն տեսակով միևնույն ժամանակ հոգեբուժները բացառել են նրա զենքով ծառայությունը, որի վերաբերյալ համապատասխան տեղեկություն էր ունեցել զորամասը, որում նա ծառայել է, սակայն որևէ գործում մոտեցում չի ցուցաբերվել Պերմյակովի նկատմամբ, այլ հակառակը նրան վստահել է մարտական զենք և պատշաճ հսկողություն չի իրականացրել նրա ծառայության նկատմամբ։ Ռուսաստանի Դաշնության ռազմաբազային ներկայացուցիչները Վլադիմիր Պերմյակովի Ծառայության վայրը ինքնական ներքին փաստի արդյունքում շուրջ 4 ժամ քուշ են արել Հայաստանի Հանրապետության իրավապահների, որն է իր հերթին անհնարին է դարձրել Արաքսա Պողոսյանի 7% բաղկացած ընտանիքի անդամների սպանության կանխումը և զորամասը մարտական զենքով նկած Պերմյակովին ավելի շուտ հայտնաբերելը։ Ավելին, ըստ գործի նյութերի, Պերմյակով ծառայության վայրը ինքնական ներքել է 2015 թվականի հունվարի 12-ի ժամը 02-ի սահմաններում Ավիտիսյանների տուն հասել է ժամը 06-ի սահմաններում, որին են հաջորդել են տանիքի 7 անդամների սպանությունը։ Փաստ է, որ Ավիտիսյանների տանիքի 7 անդամների սպանության պատճառը կայում է նրանում, որ արդեն իսկ հայտնի պատճառներով Պերմյակովը առհասարակ չէ կարող զորակոչվել և անցնել ծառայության Հայաստանի Հանրապետության տարածքում տեղակայված Ռուսաստանի Դաշնության 107-րդ ռազմաբազայում շարային ծառայության պարտականությունների ծանոթության պայմաններում մասնավորապես զենք կրել և վերակարգանել մարտական զենքը։ Սույն փաստերի լույսին որ կարող ենք պնդել, որ ոչ Ռուսաստանի Դաշնությունը և ոչ էլ Հայաստանի Հանրապետությունը չի կատարել Արաքսա Պողոսյանի և նրա ընտանիքի անդամների կյանքի նկատմամբ ակնհայտ վտանգ կանխարգելելու իր պոզիտիվ պարտականությունը։ Հայերենական գտնենք, որ նաև քննություն չի եղել ամբողջական։ Հայաստանի Հանրապետությունը չի ապահովել Արաքսա Պողոսյանի և նրա ընտանիքի անդամների մահվան փաստի ամբողջական քննությունը, քանի որ սպառիչ բացատրություններ չեն տրվել առ այն, թե ինչպես էր հնարավոր առանց շարժավետի Ավետիսյանների ընտանիքի 7 անդամների սպանությունը, ընդ որում նրանց մեջ էին նաև մանկավարժ երկու երեխաներ, ակայս տեսակի ինքնաձիգի գործադրման արդյունքում հարևանների կամ այլ անձանց ձայների չլսելու հանգամանքը, կամ Պերմյակովի մոտ 3 ուրեմն մոտ ակայս զենքով և զինվորական հագուստով քաղաքով քայլելու արդյունքում նրան չտեսնելու, և Գյումրի քաղաքի տվյալ հատվածներում առկա և գործող խանութների կամ այլ հիմնարկի տեսանկարահանող սարքերով չֆիքսվելու, կամ Պերմյակովի հետնաշորին հայտնաբերված անհայտ անձի արյա պատկանելությունը չփոխելու, և Պերմյակովի կողմից կատարված ոչ ժամեր առաջ
բանկային հաշիվները ստուգելու պատճառների եւ արտակարգ տվյալ հաշիվների գումար փոխանցելու հանգամանքները չճշտելը։ Սա նշում են այն հանգամանքները, որոնք մենք պրակտիկով քննության իրականացող մարմնի կողմից եւ դատախազության ընթացքում ես պատասխանները չեմ ստացել։ Բացի այդ, Պերնակային ապօրինի զորակոչի զենքով ծառայություն իրականացնելու Հայաստանի Հանրապետության տարածքում տեղակայված Ռուսաստանի Դաշնության 107-րդ ռազմական բազա ապօրինի ծառայության ուղարկելու զինվորական ծառայությունը մարտական զենքով թողնելու մասին Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչների կողմից Հայաստանի Հանրապետության իրավապահների շուրջ 3 ժամ դուրս տեղեկացնելու հանգամանքների վերաբերյալ որևէ պաշտոնատար անձ պատասխանատվության չի ընդունել։ Այլ խոսքով, պետության կողմից ծույլ գործող քննությունը եղել է ակնհայտորեն անարդյունավետ։ Հարգելի դատարան, չփարախված եմ մնացել մի շարք հարցեր, որոնց վերաբերյալ ոչ նախաքննության և ոչ դատարկության ընթացքում քննություն չի կատարվել։ Մասնավորապես, Ռուսաստանի Դաշնության քննչական կոմիտեի կողմից Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե փոխանցված քրեական գործի նյութերի ծանոթացման արդյունքում պարզացավ, որ կատարվել է Պետրակովի կողմից օգտագործող Արնոկլասին սոցիալական ցանցի վերցանում, ըստ որի 2015 թվականի հունվարի 12-ին ժամը 13:23-ին Ադնոկլասնիկ դիտարկի օգտատեր Գյուլենկ Անդրեյևնան հարցրել է Պերնյակովին, ինչ է պատահել բաները, ինչու է մանանացում, որ ուզում ես փախչել։ Նշված հարցի վերաբերյալ քննությամբ չի բացվել, թե Գյուլենկ Անդրեյևան ով է եւ ինչ ինիցիատիվներ նման հաստատել։ 2015 թվականի հունվարի 11-ին ժամը 11:23-35 վայրկյանին Պերնյակովի կողմից օգտագործվող նույն կայքից Լյուդմիլա Խոզիկ-Բելսկայա Պերնյակովա էջին ուղարկել է հաղորդակցություն հետերակողմանակցություն ողջունակցության ողջունիկ ստուգի հաշվետշիրը զանգի բան անվճար է ծավալին քարտի համար եւ մուտքաբարը այս նամակին պատասխան նույն օրը 2015 թվականի հունվարի 11-ին ժամը 10:57:29 վայրկյանին ստացվում է հետերյալ պատասխան նամակը օքեյ ստուգեն կգրեմ այնուհետև 31-ին ստացել է եւս մեկ հաղորդակցություն հետերյալ բովանդակության 26:17։ Սույն գործի շրջանակներում Աբխաչ Ավետիսյանի ընտանիքի 7 անդամների Պերնյակովի կողմից կատարած սպանության շրջավետի բացահայտում կամ հիմնավորում։ Պերնյակովի պատկանող բանկային քարտի համարի փոխանցումներ կատարած ներող հանգամանքը ճշտելու արդյունքում կարող է բացահայտել նաեւ սպանության հնարավոր շարժառիթը կամ սպանության հնարավոր պատվիրատուն։ Հաջորդ 2015 թվականի հունվարի 15-ին Ադնոկլասնիկ դիտարկիչի օգտատեր Ալեքսեյ Նիկոլայեվիչը գրում է Պերնյակովին. Շնորհակալություն։ Այնուհետև 2015 թվականի հունվարի 17-ին ժամը 17:58 16:00-ին Վիկտոր Ցիգանովն է գրում Պերնյակովին։ Հիանալի է Վալերիա։ Դե 2015 թվականի հունվարի 14-ին կոնտակտ է դիտարկիչի օգտատեր Կյանքում Սրան գրում է Պերնյակովին։ Ապրես պատասխանում է՝ դու ուղղակի խելք ես։ Հետո եթե կարողանաս դուրս գաս, ես ուրախ կլինեմ։ Այնուհետև 2015 թվականի հունվարի 15-ին նույն կայքի օգտատերը Անդրեյ Գորուբևը կոնտակտի կայքում գրում է. «Քեզ ամենայն բարի, քաղաքավարի մարդ»։ 2015 թվականի հունվարի 12-ին նույն սոցիալական ցանցով Անդրեյ Հարությունյանը գրում է. «Ախպերս, փախի, դու հետախուզման մեջ ես»։ Այսինքն այս սոցիալական ցանցերով հաղորդակցությունների մի մասը կատարվում է մինչև հանցագործություն կատարելը, իսկ մյուս մասը մինչև հանցագործություն կատարելուց հետո շարունակվում է դրան գործը։ Ներկայիս այն վերջին մասում է շատ ձեր բոլոր հաղորդակցությունները ողջունել են հասարակության կատարումը։ Քրեական գործի քննության ընթացքում նման բովանդակ